Ժողովուրդ ջան, Rockstar-ը ինչ որ ապնավլենիա է արել, մի խոսքով GTA-ը չի աշխատում։ Այսօր երևի stream չեմ անի, այս վիդեոն կլինի մենակ։ Էլ ինչպես միշտ, երբ որ stream չեմ անում, 500 ռուբլի խաղարկություն, գրեք կոմենտներ, ամենալավ կոմենտը, ամենաշատ լայքեր հավաքած կոմենտը կստանա 500 ռուբլի։ Դավայց եմ հատ իջեք կոմենտներում գրեք, այս վիդեոն է լայքեք, առավոտ 12-ին են դուրս գալու նոր խաղի վիդեո։ Սպասեք առավոտվան, անցած անգամ էլ 500 ռուբլին շահելը բարեգործական բաներով գրել էր բարեգործությունը անելու, ես պատասխանել եմ, ինչև հիմա չի գրել, նենց որ եթե նայեմ ես, մտի դու ես հաղթե։ Ընդեզ ակրեպից եմ արեք ու մենտև, սյո, մինչ վաղը։